Երևանում վերջին մեկ շաբաթում երկրորդ անգամ է պարեկային ծառայության մեքենան վրա հերթի ենթարկում քաղաքացուն։ Երեք Մելքումովի փողոցը չթույլատրելի հատվածով անցնելիս հետիոտնին հարվածել է պարեկը։ Քաղաքացուն տեղափոխել են հիվանդանոց, հայտնում է Շամշյան քոմը։ Պարեկի մասնակցությամբ մի վրա հերթ էլ տեղի էր ունեցել դեկտեմբերի 4-ին Տիգրան Մեծի պողոտայի վրա։ Երևանի 53-ամյա բնակիչը տեղում մահացել էր։